Իսլամական արվեստի ամբողջ թանգարանը ողողված է հայկական մշակույթով, այն մշակույթով, որը թողել ենք Ցեղասպանությունից հետո եւ չենք պահպանում։ Ես չեմ զարմանա, եթե վաղը նույն ձև գրանցեն Կիլիկյան ասեղնագործության դպրոցի մյուս կարատեսակը Ուրֆան, Մարաշը եւ կամ Քյոթայայի կերամիկաները, Հաղճապակին, որը որ աշխարհում արդեն տարիներ շարունակ այդ մեծ կռիվը կա, որ իրենք ասում են թուրքական, իսլամական արվեստ է, բայց մենք հայերս գիտենք եւ կան բազմաթիվ փաստեր, բայց մենք չենք կարողանում պաշտպանել մեր իրավունքները, չենք կարողանում պետականորեն հանդես գալ, գրանցել, տիրություն անել։ Այնթափի հայրենակցական միությունը արդեն իսկ քայլեր է ձեռնարկում՝ բողոքելու եւ ցույց տալու, որ այս մշակութային ժառանգությունը իրենց նախնիներինն է։ Իսկ Այնթափի ասեղնագործությունը գրքի հեղինակ Հրազդան Թոքմաջյանը փորձում է լավատես լինել, հուսալով, որ այս փաստը գոնե ազդակ կդառնա, որպեսզի պետությունը զգոնանա եւ սկսի գործել ոչ թե իրադարձություններից հետո, այլ դրանցից առաջ։